Հույսով եմ լավ եք։ J'espère que vous allez bien. Լավ ժամանակ ունեցանք։ Nous avons eu un temps béni, un moment béni. Կարողացանք միասին Աստծուն շնորհակալություն հայտնել։ Nous avons pu ensemble remercier notre Dieu, Հարավորել նրան, le glorifier, l'élever նրա ներկայության մեջ։ dans sa présence. Սքանչելի է մեր Աստված, Notre Dieu est merveilleux եւ նա է արժանի ամեն փառքերի։ et lui seul est digne de toute la gloire. Շնորհակալ ենք մեր երգչախմբին, մեր տեխնիկական խմբին, Nous sommes reconnaissants envers l'équipe de louange, envers l'équipe technique. Աստված ավելի զորացնի ձեզ։ Que Dieu vous fortifie davantage Եվ Աստված թող փառավորվի այս եկեղեցու միջոցով։ et que Dieu seul soit élevé à travers cette église, Մեր միջոցով à travers nous. Աստված իր հոգով թող առաջնորդի մեզ այսօր։ Que vraiment Dieu nous conduise par son esprit ce matin. Սերներ պետք է վերհիշենք մի պատմություն Աստվածաշնչից։ Nous allons rappeler une histoire présente dans la parole. Գիշեք, որ Հիսուս անցնում էր մեկ ճանապարհով On se rappelle de cette histoire où Jésus passe par un chemin եւ այնտեղ կույր կար դստած։ et sur le côté du chemin, assis, il y avait un aveugle. Եվ հանկարծ այս կույրը լսեց մարդկանց մեծ խմբի անցը այս ճանապարհով։ Et on se rappelle que cet aveugle, il a entendu le bruit d'une foule nombreuse qui passe par là. Եվ նա հարցրեց այս մարդկանց, թե այսինչ ձայներ են, այսինչ է տեղի ունենում, ինչու համար այս չափ մարդ է գնում։ Et donc cet aveugle a demandé à ceux qui l'entouraient, c'est quoi ce bruit, c'est quoi cette foule, qu'est-ce qui se passe? Եվ նրան ասեցին, թե Հիսուսն է գնում այս ճանապարհով։ Et on lui a répondu, c'est Jésus qui passe par le chemin. Նա հավանաբար լսել էր այդ մասին։ Et c'est sûr qu'il avait entendu, que vous avez entendu de cette histoire déjà. Նա աղաղակեց Հիսուսին։ Et cet homme, il a crié vers Jésus. Նա կանչեց Հիսուսին։ Il l'a appelé. Նա պետք ուներ Հիսուսի։ Il avait besoin de Jésus à ce moment. Նա ինչ որ բան ուներ Հիսուսին ասելու։ Et il avait des choses à dire au Seigneur. Նա ինչ որ բան ուներ Հիսուսից լսելու։ Il avait des choses à entendre de sa part aussi. Սա կարևոր մի պատմություն է, Et c'est une histoire qui est importante. որտեղ ցույց է տալիս, C'est une histoire qui nous montre որ այս կույրը ինքը մեզ օրինակ տվեց։ que cet aveugle a été un exemple pour nous. Երբ որ կարիք ունենք Հիսուսի, պետք է աղաղակենք։ Lorsque nous avons besoin du Seigneur, nous devons crier à lui. Ամեն օր, Tous les jours, ամեն վարքյան à chaque instant, մենք կարիք ունենք Հիսուսի։ nous avons besoin du Seigneur. Եվ այս իսկ պատճառով, եւ դրա համար Et c'est pour cette raison մենք ամեն օր ամեն վարքյան պետք է կանչենք նրան։ que nous devons faire appel à lui chaque jour, chaque instant. Գիտեք, սքանչելի էր, երբ որ նա աղաղակեց, Et c'est merveilleux de voir que lorsqu'il a fait appel à lui, հիշում եք այս պատմությունը, մարդիկ ասեցին՝ «Մի անհանգստացրու Հիսուսին»։ les personnes autour de lui lui ont dit, mais ne dérange pas le Seigneur. Բայց Հիսուսի համար կարևոր էր։ Mais cet homme était important pour Jésus. Կարևոր էր մոտենալ նրան։ C'était important pour Jésus de s'approcher de cet homme. Հիսուսի համար առաջնային է այն մարդկանց, ովքեր որ աղաղակում են նրան, նա մոտենում է իրենց։ Et c'est important pour le Seigneur, aux yeux du Seigneur, tous ces hommes et ces femmes qui s'approchent de lui, qui font appel à lui, Հարցնելու համար։ pour lui poser une question. Ինչ ես ուզում։ Qu'est-ce que tu veux? Que veux-tu? Ինչ ես ուզում։ Que veux-tu? Այսօր դու Աստծո տանն ես։ Aujourd'hui, tu es dans la maison de Dieu Այսօր դու ուզեցեր, որ Աստծո տանը լինես։ et tu as voulu être ici présent. Ես վստահ եմ, որ Աստված այսօր քեզ առաջնորդեց այստեղ։ Et j'ai la certitude que Dieu t'a conduit ici ce matin. Եվ դու աղաղակեցիր նրան։ Et toi, tu l'as appelé. Դու այսօր աղաղակեցիր նրան, շնորհակալություն հայտնեցիր, փառավորեցիր նրան։ Tu l'as appelé, tu l'as loué, tu as élevé son saint nom. Դու աղոթքի միջոցով, այս երգերի միջոցով կանչեցիր նրան, Տեր արի ինձ համար։ Et à travers ce temps de louange, ces chants, tu as fait appel à lui. Tu as dit, Seigneur, viens jusqu'à moi, viens jusqu'à moi. Դու ասում ես Տեր արի ինձ համար։ Tu dis au Seigneur, viens pour moi, viens jusqu'à moi. Եվ Տերը եկավ։ Et le Seigneur est venu. Հարցնում է քեզ. Et il te demande maintenant, Ինչ ես ուզում։ que veux-tu? Ինչ ես ուզում։ Que veux-tu? Ինչու համար կանչեցիր։ Pourquoi m'as-tu appelé? Ինչ ես ուզում։ Que veux-tu? Այս կույրը ասես թե Տեր, ուզում եմ տեսնել։ Cet aveugle lui a répondu, Seigneur, je veux voir. Ուզում եմ տեսնել քեզ։ Je veux te voir. Ուզում եմ տեսնել երկինքը, երկիրը, Je veux voir le ciel, la terre, որը դու ստեղծեցիր։ que toi tu as créé.
Ուզում եմ տեսնել բնությունը, որը քու ձեռքիդ գործերն են։ Je veux voir la nature qui est l'œuvre de tes mains. Ուզում եմ տեսնել իմ եղբայրս, իմ քույրս, Je veux voir mon frère, ma sœur, իմ ծնողներս, իմ կողակիցս, mes parents, mes proches. մարդիկ եմ ուզում տեսնել։ Je veux voir les autres, les personnes. Հիսուս օգնեց այս մարդուն։ Et le Seigneur a aidé cet homme. Միտքդ արթե ինչ ես ուզում Հիսուսից դու։ Donc garde dans ton esprit ce que tu veux de la part du Seigneur. Ամենակարևոր բաներից մեկ այս պատմության մեջ։ Et un des points les plus importants de cette histoire, Գիտեք, երբ որ Հիսուս բժշկեց նրա աչքերը, lorsque le Seigneur a guéri ses yeux, նա տեսավ Հիսուսին, il a vu le Seigneur. Cet homme a vu le Seigneur. նա տեսավ իր բժշկին, Il a vu celui qui l'avait guéri, իր փրկչին, son Sauveur, իր Աստծուն, son Dieu, իր առաջնորդին։ celui qui le guide. Նա կարևոր մի բան արեց։ Et il a fait ensuite quelque chose d'important. Գիշեք այս պատմությունը, ինչ արեց նա։ Qu'est-ce qu'il a fait une fois le miracle accompli? Est-ce que vous vous rappelez? Գնաց նրա ետևից։ Il est parti à la suite de Jésus. Նա գնաց Հիսուսի ետևից։ Il a commencé à suivre Jésus. Հիսուս կանչեց, նա հնազանդվեց ու գնաց Հիսուսի ետևից։ Le Seigneur l'a appelé, cet homme a obéi et il s'est mis à suivre le Seigneur sur le chemin. Այսօր երբ որ դուն կանչեցիր, Et aujourd'hui, lorsque toi, tu as fait appel à lui երբ որ Տերը քեզ հարցրեց, ինչ ես ուզում, et que le Seigneur t'a demandé que veux-tu? ինչ պատասխանեցիր։ Quelle a été ta réponse? Ինչ է քո պատասխանը։ Quelle est ta réponse aujourd'hui? Սեներ մենք Աստվածաշնչի մեջ մասնավոր նոր կտականի մեջ տեսնում ենք մարդիկ, որոնք հնազանդվում են Աստծո կանչին։ Nous voyons dans la parole de Dieu, et plus spécifiquement dans le Nouveau Testament, des hommes qui obéissent à l'appel du Seigneur. Հիսուս կանչում է մարդիկ, որոնք դառնում են աշակերտ։ Jésus appelle des hommes qui deviennent par la suite des disciples. Օրինակի համար, Par exemple, Մատթեոս 4:19-ի մեջ dans Matthieu 4, verset 19, տեսնում ենք, որ Հիսուս Գալիլեայի լճի եզերքին քայլելով տեսնում է Սիմոն Պետրոսը եւ Անդրեասը։ on voit que le Seigneur Jésus se promène sur les rives du lac de Galilée et il voit deux frères, Simon-Pierre et André, Եվ նրանց ասում է. et il leur dit, Արի իմ ետևից։ venez à ma suite. Նրանք թողնում են ամեն բան Ils abandonnent tout, ils laissent tout եւ գնում են Հիսուսի ետևից։ et ils vont à la suite du Seigneur. Հետաքրքիր է այս պատմությունները, որտեղ որ այս մարդիկ թողնելով ամեն բան գնում են Հիսուսի ետևից։ C'est intéressant cette histoire parce que ces hommes, ils abandonnent tout ce qu'ils ont pour suivre Jésus. Եվ նրանք գնալով Հիսուսի ետևից փորձում են լավագույնը կատարել նրա համար։ Et en se mettant à la suite du Seigneur, ils essayent de faire le meilleur d'eux-mêmes. Ils donnent le meilleur d'eux-mêmes pour le Seigneur. Լինելով հավատարիմ աշակերտ, En étant des disciples fidèles. նրանք իրենց կանչի մեջ եւ գործի մեջ փորձում են լավագույնը լինել Աստծո համար։ Dans leur appel, dans leur travail pour le Seigneur, ils donnent et ils font le meilleur d'eux-mêmes. Հիսուս շարունակում է կանչել աշակերտները Le Seigneur continue à appeler d'autres disciples. եւ Մատթեոս 4:2-ի մեջ Et dans Matthieu 4, verset 2, տեսնում ենք, որ կանչում է նա Հովանեսը եւ Հակոբը on voit qu'il appelle également Jean et Jacques. եւ կրկին ասելով թե հետևիր ինձ։ Et là encore, on voit qu'il leur dit, suis-moi, suivez-moi. Նրանք գնում են Հիսուսի հետևից։ Et on voit que ces hommes se mettent à la suite du Seigneur aussi. Գալով Հովանես ավետարան 1:43-ը Quand on lit Jean 1, verset 43, տեսնում ենք, որ Հիսուս կանչում է Փիլիպոսին։ on voit que le Seigneur appelle également Philippe. Հիսուս Փիլիպոսին ասում է թե արի իմ ետևից։ Jésus dit à Philippe, viens à ma suite. Եվ ահա այս մարդիկ, այս աշակերտները գնացին Հիսուսի ետևից։ Et on voit que ces personnes, ces disciples, sont allés à la suite de Jésus, Լսելով եւ հնազանդվելով նրա կանչին։ en obéissant à l'appel du Seigneur. Եվ հիմա պետք է խոսենք մեկ աշակերտի մասին, Et maintenant, on va parler plus spécifiquement d'un certain disciple որը կրկին Տերը կանչեց նրան։
qui lui aussi a reçu un appel. Դա Ղևին էր։ C'est Lévi. Եկեք տեսնենք այս պատմությունը Աստվածաշնչի մեջ։ Et on va lire son histoire dans le Nouveau Testament. Ղուկաս ավետարան 5:27-ից 32 համարներ։ Ղուկաս 5:27-ից 32։ Qui se trouve dans l'évangile de Luc, chapitre 5, versets 27 à 32. Luc 5, 27 à 32. Եվ նրանից հետո Հիսուս դուրս գնաց մի մաքսավոր տեսավ անունը Ղևի։ Մաքս արդելու տեղը նստած եւ նրան ասեց. Իմ ետևիցս եկ։ Եվ նա ամեն բան թողեց, վեր կացավ գնաց նրա ետևից։ Եվ Ղևին նորին նրա մեծ ընդունելություն արավ իր տանը մեջ եւ շատ բազմություն կար մաքսավորներ եւ ուրիշներ, որ նրան հետ սեղան էին նստել եւ նրանց եւ նաեւ կար դպիրտներ եւ փարիսեցիներ, նրանք տրտունջ էին անում աշակերտների մոտ եւ ասում. ինչու եք մաքսավորների եւ մեղավորների հետ ուտում եւ խմում։ Հիսուս պատասխանեց եւ ասեց նրանց. առողջները կարոտ չեն բժշկի, այլ հիվանդները։ Ես չեմ եկել արդարներին կանչելու, այլ մեղավորներին ապաշխարության։ Après cela, Jésus sortit et il vit un collecteur d'impôts du nom de Lévi, assis au bureau des taxes. Il lui dit, « Suis-moi. » Et laissant tout, il se leva et le suivit. Lévi lui offrit un grand festin dans sa maison, et beaucoup de collecteurs d'impôts et d'autres personnes étaient à table avec eux. Les pharisiens et leurs spécialistes de la loi murmurèrent et dirent à ses disciples, « Pourquoi mangez-vous et buvez-vous avec les collecteurs d'impôts et les pécheurs ?» Jésus prit la parole et leur dit, « Ce ne sont pas les gens en bonne santé qui ont besoin de médecins, mais les malades. Je ne suis pas venu appeler des justes, mais des pécheurs à changer d'attitude. » Մաքսավորի կանչը ապաշխարության եւ փրկության։ L'appel de ce collecteur d'impôts à la conversion et à la guérison. Գիտեք, առաջին դարում Իսրայելի մաքսավորները ամենապիղծ եւ ամենազզվելի մարդկանցից մեկն էին համարվում։ À cette époque, les collecteurs d'impôts étaient considérés comme les personnes les plus pires, les plus détestables par le peuple. Նրանք դավաճան էին համարվում։ Ils étaient considérés comme des traîtres Իր ժողովրդի իսկ կողմից։ de la part de leurs propres concitoyens. Ինչու համար։ Pourquoi? Որովհետև նրանք գումար էին համարկում եւ այս գումարը իրենք ժողովրդից հավաքելով տալիս էին թշնամուն հռոմեացիներին։ Parce que les collecteurs d'impôts prenaient l'argent de leur propre population, de leurs propres frères, pour le donner à l'ennemi romain. Եվ ավելին, Et plus que ça, սովորաբար ավելին էին վերցնում ils prenaient ժողովրդից, davantage que ce qui était demandé, նաև իրենց համար, իրենց գրպանը դնելու համար։ pour le mettre dans leur propre poche. Գիտեք, ինչպես անառակ կինը կանանց մեջ անընդունելի է, Et comme il y avait cette femme qui était indigne, այնպես էլ մաքսավորը անընդունելի էր այս ժողովրդի մեջ։ pour le peuple, les collecteurs d'impôts étaient aussi indignes que les femmes de mauvaise vie. Այսպիսի մարդկանցից զզվում էին ուղղակի։ Ils étaient dégoûtés de ces hommes-là. Ես ուզում եմ որպես մենք պատկերացում կազմենք, թե այս մարդիկ որքան տհաճ էին այս ժողովրդի մեջ։ On place le contexte pour que vous compreniez bien combien ces personnes étaient haïes par leurs contemporains. Անընդունելի էին այս մարդիկ։ Ils étaient pas acceptés, rejetés. Հնարավորինս մարդիկ փորձում էին այսպիսի մարդկանցից հեռու մնալ։ Le plus qu'ils pouvaient, les gens se tenaient éloignés des collecteurs d'impôts. Հետևիր ինձ։ Suis-moi. Այստեղ առաջի անգամ Ղուկաս ավետարանիչը Ici, pour la première fois, l'évangéliste Luc մեջ բերում է, խոսում է Հիսուսի կանչի մասին։ il parle de l'appel que fait Jésus envers quelqu'un. Ինչպես ձկնորսները կապված են իրենց ցանցերին, Tout comme les pécheurs, ils sont liés à leur filet. եւ հաշվանդամ մարդը իր մահճակալին, Et, մեկ մարդ որ ah oui, et les handicapés sont liés à leur lit, à leur chaise. այդպես էլ մաքսավորը կապված էր իր
սեղանին։ De la même manière, le collecteur d'impôts était lié à la table où il était. Նրա համար ուրիշ տեղ չկար հասարակության մեջ հերյական։ Pour lui, il n'y avait pas d'autre endroit. Ուրիշ տեղ չկար։ Pas d'autre endroit pour lui. Նրա տեղ այդ մաքսա, որի սեղանի մոտ էր, վերջ։ Pour lui, la seule place où il pouvait être, c'était cette table où il collectait les impôts. Եվ հենց այդ կապված ու կախված վիճակի մեջ է, Et bien qu'il soit dans cette situation d'être lié à cette table, որ բոլորը ստանում են Հիսուսի կանչը, dès que ces personnes reçoivent l'appel de Jésus, հետևիր ինձ։ suis-moi, Մարդիկ կապված են իրենց ինչ որ բաներից։ on voit que ces hommes sont liés à leur possession, à ce qu'ils possèdent. Նրանք սխալմունքների մեջ են միգուցե։ Et sûrement, ils sont dans leurs péchés, dans leurs erreurs. Կապված են նրանք ինչ որ բաներին։ Ils sont liés à tout ce qu'ils ont, tout ce qu'ils font. Եվ մենք տեսնում ենք ճիշտ այս ժամանակ է, որ Հիսուս կանչում է այս մարդկանց։ Et c'est à ce moment précis que Jésus appelle ces hommes Արի իմ ետևիցս։ et leur dit, viens et suis-moi. Գիտեք, հետաքրքիր բան կա։ Il y a quelque chose d'intéressant. Աստվածաշնչում մենք տեսնում ենք, որ ոչ ոք On voit dans la parole de Dieu Աբրահամից սկսած մինչև վերջ que de Abraham jusqu'au dernier appelé, չեն համարցակվում Աստծուն հարցնել, թե ուր գանք։ personne ne répond à Dieu lorsque Dieu fait appel à eux. Ok, on veut te suivre, mais pour aller où? Գիտեք, Աստված կանչում է այս մարդկանց, Dieu appelle ces hommes, եկեք իմ ետևից, venez à ma suite, բայց նրանք չեն ասում ուր գանք։ mais aucun d'entre eux ne demande, mais pour aller où? Չգիտեմ նկատել եք թե չէ։ Je ne sais pas si vous aviez remarqué ou pas. Աստված ասեց Աբրահամին արի իմ ետևից եւ Աբրահամ վեր կացավ ու գնաց։ Dieu a dit à Abraham, laisse tout et viens à ma suite, et c'est ce que Abraham a fait. Հիսուս աշակերտներն ասում է թե արի իմ ետևից, այս մարդիկ դուրս են գալի եւ գնում են իր ետևից։ De la même manière, Jésus dit à ces hommes, venez et suivez-moi, et on voit que ces hommes, ils abandonnent tout, ils laissent tout, et ils vont à sa suite. Չեն հարցնում ոչ մեկ։ Ils ne demandent rien, ils posent aucune question. Ուր գանք։ Pour aller où? Որովհետև կանչվածը պետք է վստահի կանչողին։ Parce que la raison, c'est parce que celui qui est appelé doit faire confiance à celui qui l'appelle. Որովհետև ով որ կանչվում է նա պիտի վստահ լինի իր առաջնորդի վրա։ Parce que celui qui est appelé doit faire une confiance totale à celui qui l'appelle. Եվ եթե այս վստահությունը պակասում է, միգուցե հարցեր առաջանան։ Et si cette confiance commence à faiblir, c'est là que des questions commencent à arriver, à venir. Բայց հետնորդները պիտի վստահեն իրենց առաջնորդներին։ Mais ceux et celles qui suivent le Seigneur doivent avoir une confiance totale en lui. Եթե հրաշքներ տեսնեն ժողովուրդը մարդիկ զարման կառաջացնի իրենց մեջ։ Lorsque les gens voient des miracles, ils sont dans l'étonnement. Եվ երբեմն հրաշքներ տեսնելով մարդիկ փառաբանեն Աստծուն։ Et parfois, en voyant des miracles, certains remercient Dieu, certains louent Dieu. Ոմանք հրաշքներ տեսնելով կսարսափեն։ Peut-être que d'autres sont ébranlés quand ils voient un miracle. Ասելով թե մենք զարմանքի մեջ ենք կամ հրաշք տեսանք։ Certains sont dans l'étonnement en disant « mais on vient de voir un miracle là ». Ի վերջո ամեն բան Հիսուսի ձեռքերով է կատարվում։ Et toute chose vient de la main du Seigneur Jésus. Եվ Ղևի կանչը Հիսուսի կողմից դա մի հրաշք էր ժողովրդի համար։ Et pour le peuple, pour les gens, l'appel de Jésus à Lévi était un miracle. Դա մի հրաշք էր Ղևի համար։ C'était un miracle surtout pour Lévi. Եվ նա ամեն ինչ թողեց։ Et on voit qu'il a tout laissé, qu'il a tout abandonné. Վեր կացավ եւ գնաց Հիսուսի ետևից։ Et il a tout laissé pour suivre Jésus. Դա հրաշք էր իր համար։ Et ça, c'était un miracle pour lui. Դա հրաշք էր թողնել այդ ամենը ինչ որի մեջ ինքը կար։ C'était un miracle de tout laisser, de tout abandonner, la situation où il était. Ես կարծում եմ, որ ամենամեծ հրաշքը դա Pour moi, le plus grand miracle, մարդու կյանքի փոփոխությունն է։ c'est la transformation de la vie d'une personne. Որ մարդը կվերափոխվի։ C'est quand une personne est transformée, une personne est changée. Եվ որ մարդը ճանաչում է Աստծուն եւ ինքը վերափոխվում է Աստծով։ Lorsque une personne
fait la connaissance de Dieu et cette personne est changée, transformée. Եվ Ղևի համար դա այդպես էր։ Et c'est ce qui s'est passé dans la vie de Lévi. Քիչ հետո պետք է տեսնենք նրա ուրախությունը։ Et quand on lit quelques versets plus loin, on voit la joie dans laquelle il était. Եվ հիմա էլ մեկ կողմից տեսնում ենք Ղևի ուրախությունը, Et d'un côté, on voit la joie de Lévi, փրկությունը եւ Հիսուսի հետևելու կանչը, son salut, l'appel du Seigneur Jésus. եւ մյուս կողմից տեսնում ենք վարդապետների, առաջնորդների սարսափը կամ սխալ վերաբերմունքը։ Et de l'autre côté, on voit comment les responsables religieux, les pharisiens, ont une attitude différente. Ils sont dans l'étonnement. Եվ այս առաջնորդների իրենց կյանքից, հին կյանքից չհրաժարվելն ենք տեսնում։ Et on voit que ces responsables religieux ne changent pas de vie, ils ne changent pas de mentalité en fait. Հասկացաք ինչ եմ ուզում ասեմ։ Est-ce que vous comprenez ce que je veux dire? Մեկ մար որ ուզեցավ վերափոխվել, On a d'un côté un homme qui a voulu être changé, transformé, եւ մարդիկ, որոնք գիտեն օրենքը եւ ճանաչում են Աստծուն, et de l'autre côté des personnes qui connaissent la loi, qui connaissent Dieu. իրենք անփոփոխ են մնում, չեն ուզում փոխվեն, ավելի քննադատորեն են մոտենում։ Eux, ils ne veulent pas changer et davantage, ils sont dans le jugement. Երջանկություն, ուրախություն, La joie, le bonheur, le bien-être. Ղևին ուրախ էր, նա երջանիկ էր։ Lévi était dans la joie, dans le bien-être. Եվ այս իսկ պատճառով նա խնջույք է կազմակերպում։ Et parce qu'il était dans la joie, il organise un festin. Նա ուզում է ուրախանալ Et parce qu'il veut montrer sa joie. եւ իր ուրախությունը փորձում է կիսել մարդկանց հետ։ Et il veut transmettre cette joie aux autres. Եվ նա նախաձեռնում է Հիսուսին իր տունը հրավիրել, խնջույք կազմակերպել։ Donc il organise un festin chez lui où il invite Jésus. Խնջույքը տեղի ունենում Ղևի տան մեջ։ Et donc ce festin a lieu dans la maison de Lévi. Ինչու համար։ Pourquoi? Որովհետև ուրիշ տեղ չկար այս մարդու համար։ Parce qu'il n'y avait pas d'autre endroit pour cet homme. Այս մարդը կարող էր իր տան մեջ խնջույք անել, Cet homme ne pouvait faire ce festin que chez lui. որովհետև ուրիշ տեղ նա ընդունելություն չուներ։ Parce qu'il n'était pas bien accueilli, bien accepté dans les autres endroits. Նա չսիրված մեկն էր։ C'était quelqu'un de mal aimé. Նա կարող էր այս անել իր տան մեջ։ C'est pour ça qu'il pouvait faire ça uniquement chez lui. Եվ ճիշտ արեց, Et il a fait, c'est bien ce qu'il a fait. որովհետև ուրախությունը քո տանդ մեջ պետք է լինի։ Parce que avant tout, la joie doit être dans ta maison. Եվ որ Հիսուս կանչում է քեզ, Lorsque Jésus t'appelle, ուրախությունը քո տանդ մեջ պետք է գա։ il faut que la joie vienne d'abord dans ta maison. Դուք հիշում եք, երբ որ Հիսուս ասեց ձեզ հետևիր ինձ։ Vous vous rappelez, lorsque le Seigneur vous a appelé, vous a dit « Suis-moi ». Դուք այս կանչ ունեցել եք։ Est-ce que vous avez eu cet appel? Ով է ունեցել այս կանչը։ Qui a reçu cet appel parmi nous? Ով է ունեցել այս կանչը, երբ որ Հիսուս ասել է թե յետևիր ինձ։ Qui a reçu cet appel de Jésus à lui dire « Viens et suis-moi » Ով չի ունեցել, այսօր առիթ կունենա, Et celui ou celle qui ne l'a pas eu, peut-être c'est aujourd'hui l'occasion. որովհետև Հիսուս կանչում է քեզ։ Parce que le Seigneur appelle chacun, chacune. Կանչում է քեզ ասելով թե արի իմ յետևիցս։ Il t'appelle et nous te dit « Viens à ma suite ». Եվ դա մեծ ուրախություն է։ Et ça, c'est le sujet d'une grande joie. Մեծ խնջույք է, C'est un grand festin որը տեսնում ենք, որ Ղևին պատրաստեց։ que nous voyons que Lévi a organisé. Եվ Ղևին իրավունք ուներ իր տան մեջ սա անելու։ Et Lévi avait le droit de faire ce festin dans sa maison. Նա ուրախ էր, Il était dans la joie. որովհետև Հիսուս իր տան մեջ էր։ Parce que Jésus était dans sa maison. Հիսուս իր տան մեջ էր։ Jésus était dans sa maison. Գիշեք Զաքեոսին, Est-ce que vous vous rappelez de Zachée? նա էլ ուզում էր Հիսուսը տեսնել։ Lui aussi, il voulait voir Jésus. Այս էլ կարևոր պատմություն է։ Ça aussi, c'est une histoire qui est importante. Եվ նա փափագեց տեսնել Հիսուսը։ Et lui, il a eu ce désir de voir Jésus. Գիտեք, նա այսպես չէ, ուզում եմ Հիսուսը տեսնել։ C'était pas comme ça. J'aimerais bien peut-être voir Jésus. Բայց այսօր հոգնած եմ։ Mais aujourd'hui, je suis fatigué. Մի քիչ գործ ունեմ, ժամանակ չունեմ։ J'ai du travail, je n'ai pas trop le temps. Անձևա գալի հավես չունեմ եկեղեցի գնամ։ Aujourd'hui, il pleut, j'ai pas le cœur à aller à l'église. Այսպես չէր։ Il n'était pas dans cet état d'esprit. Նա փափագում էր Հիսուսը տեսնել։ Il avait ce désir de voir Jésus. Նա
Փնտրեց ինչ որ ճար գտնի Հիսուսը տեսնելու համար, որովհետև լեցուն ժողովուրդ կար։ Et comme il y avait une foule nombreuse, il a cherché par tous les moyens à le voir. Որոշ աստվածաբաններ ասում են, թե նա կարճահասակ էր Et bien que l'histoire nous montre que c'était quelqu'un de petite taille, եւ լեցուն ժողովուրդ, et il y avait une foule nombreuse, նա միջոցը գտավ։ il a trouvé le moyen. Այն մարդը, որ ուզում է Հիսուսը տեսնել, նա միջոցը գտնում է ինչպես տեսնել։ Et la personne qui cherche vraiment Jésus trouve à chaque fois le moyen de le faire. Մեկ ասի չի լինում, չի ստացում, չի կարող, այսօր չէ, չգիտեմ, պատճառներ մեկ գտնի։ Mais il y a beaucoup qui cherchent des prétextes en disant pas aujourd'hui, j'ai pas le temps, tel ou tel prétexte. Եվ նա Հիսուս նրան նկատելով ասեց, թե իմ տանը, քու տանդ մեջ պետք է ես խնջույք անեմ։ Et Jésus a dit à Zachée, aujourd'hui je dois faire un festin dans ta maison. Հիսուս գտնվելով նրա տան մեջ, այդ տունը վերափոխվեց ուրախության։ Et Jésus, se trouvant dans cette maison a été transformée et s'est trouvé dans la joie. Հրկություն եկավ այդ տան մեջ։ Le salut est entré dans cette maison. Ճշմարիտ ուրախությունը եկավ այդ տան մեջ։ Et c'est une joie authentique, véritable qui est entrée dans cette maison. Ինչ եք մտածում այսօր աշխարհի մարդիկ, որ այսպես խնջույքներ են անում, ուրախանում են։ Qu'est-ce que vous pensez de ces personnes qui font de grandes fêtes ou de grands festins dans leur maison? Ճշմարիտ ուրախություն է։ Est-ce que c'est une joie qui est vraie, qui est authentique? Այնտեղ ուրախություն կա եւ 10 րոպե անց տեսնում ենք, որ մտահոգության դժվարի աշխարհի հոգսի տակ են։ On voit que sur le coup, ils font la fête, ils sont dans la joie, mais 10 minutes après, ils sont encore écrasés par les soucis, par les problèmes du monde. Չկա այն խաղաղությունը, որ գալիս է Աստծոց։ Ce n'est pas une joie qui vient de la part de Dieu. Աստծո զավակի համար թեև կա դժվարություն, Et bien sûr, pour l'enfant de Dieu, il y a des difficultés, բայց նա խաղաղ է, սիրտ Աստծո հետ է։ mais il est toujours dans la joie parce que son cœur est avec Dieu. Նա գիտի, որ իր Աստված հաղթել է եւ ինքն էլ պիտի հաղթի։ Il a la certitude que son Dieu est vainqueur et que lui aussi va être victorieux. Նա այս հավատք ունի։ Il a cette confiance, cette foi. Նա վստահ է իր Աստծոն։ Il a confiance en son Dieu. Նա լսել է Աստծո կանչը եւ նա վստահել է Աստծոն։ Il a entendu l'appel de Dieu et il lui fait confiance. Մենք ուղակի ելել եւ գնացել ենք Հիսուսի ետևից։ Et nous aussi, nous avons entendu cet appel et nous sommes à sa suite. Եվ մենք հետագայում տեսնում ենք աշակերտներին, Et nous voyons aussi les disciples որոնք դուրս են դրվում սինագոգներից qui sont exclus des synagogues Հիսուսի հետևելու համար։ pour pouvoir suivre Jésus. Եվ այս մարդիկ ստիպված պետք է լինեն տների մեջ, բնակարանների մեջ հավաքվել։ Et les premiers disciples ont été obligés de se réunir dans les maisons. Հաջորդ բանը, խնջույք։ La chose suivante, le festin. Գիտեք, փարիսեցիները եւ օրենքի ուսուցիչները Les pharisiens et les responsables religieux juifs հավատում են, որ մեկ օր croyaient qu'un jour, փրկվածների համար Աստված մեծ խնջույք է կազմակերպելու։ Dieu allait organiser un grand festin pour tous ceux qui seraient sauvés. Աստված հատուկ իրենց համար։ Donc Dieu organise un festin spécial pour eux. Այս խնջույքը պետք է կազմակերպվեր Աստծո կողմից։ Et ce festin devait être organisé de la part de Dieu. Եվ այս օրենքի ուսուցիչները եւ փարիսեցիները հավատում են, որ իրենք են, որ պետք է մասնակցեն այդ խնջույքին։ Et ces pharisiens, ces responsables de la loi, étaient persuadés que c'est eux et eux seuls qui devaient participer à ce festin. Դա գրված է Եսայի 25:6-ից 9 համարները։ Et ça, on trouve ce passage dans Ésaïe 25, Ésaïe 25, versets 6 à 9. Այդ խնջույքի մասին է խոսում։ Et on voit que ces versets parlent de ce festin. Աստծո կողմից կատարվող խնջույքի մասին։ Ce festin organisé par Dieu lui-même. Բայց մենք տեսնում ենք, որ Հիսուս հակառակ բան է անում։ Mais on voit que Jésus fait la chose inverse. Մենք տեսնում ենք, որ ուրիշ մարդիկ են մասնակցում այդ խնջույքին։ Nous voyons que ce sont d'autres personnes qui participent à ce festin. Օրենքի ուսուցիչները եւ փարիսեցիները մտածում են, որ այն մարդիկ, որոնք օրենքից դուրս են, Les pharisiens et les responsables de la loi pensent que ceux qui sont en dehors de la loi de Dieu
կրոնապես անմաքուր են qui sont religieusement impurs, եւ օրենքը չփաղողներն են, qui ne gardent pas la loi de Dieu, պետք է դուրս մնան այդ արարողությունից։ doivent rester en dehors de ce festin. Բայց Հիսուս հակառակն է անում, Mais Jésus fait l'inverse. հրավիրում է նրանց փրկության։ Il invite tous ceux qui sont négligés, méprisés, à être sauvés, au salut. Հիսուս այս մարդկանց է հրավիրում ուրախության եւ Ce փրկության։ sont ces personnes méprisées que Jésus invite à ce festin. Այս մարդիկ արձագանքում են այդ լուրին, Et donc ces personnes, հնազանդվում են այդ կանչին ils obéissent à cet appel. եւ գնում են Հիսուսի ետևից։ Et ils vont à la suite de Jésus. Հարցում չկա, Il ne pose pas de questions. ուղակի կա վստահություն։ Il y a seulement la confiance. Վստահություն կանչողի նկատմամբ։ La confiance envers celui qui les a appelés. Այսօր Տերը քեզ կանչում է։ Et aujourd'hui, le Seigneur t'appelle aussi. Հիսուս ասում է՝ արի իմ ետևից։ Jésus te dit, viens à ma suite. Հիսուս ինձ ու քեզ ասում է՝ արի իմ ետևից։ Jésus te dit et me dit, viens à ma suite. Թող այդ սխալմունքները, Abandonne ces erreurs, ces fautes. թող այն բաները, ինչի մեջ որ դու կապված ես այսօր։ Abandonne toutes ces choses auxquelles tu es lié aujourd'hui. Ուղակի հետևիր Ղևի օրինակին։ Prends l'exemple de Lévi. Ելիր եւ գնա։ Lève-toi et va. Ուղակի փափագիր այն կույրի նման, որ տեսնես Հիսուսը։ Comme cet aveugle et ce désir profond simplement de voir Jésus. Ուղակի փափագիր Զաքեոսի նման տեսնես Հիսուսը։ Comme Zachée et aussi ce désir de voir Jésus. Եվ ճշմարիտ ուրախությունը պիտի գա քո տունդ։ Et une joie profonde, une joie vraie va venir dans ta maison. Այդ ուրախությունը քո տանդ մեջ պետք է լինի։ Et cette joie doit être présente dans ta maison. Այդ ուրախությունը պետք չի դուրս կամ ուրիշ տեղ փնտրես։ Cette joie profonde ne la cherche pas en dehors ou ailleurs. Այդ ուրախությունը քո տանդ մեջ է, Cette joie doit être dans ta maison, քո կյանքիդ մեջ է, dans ta vie, քո եկեղեցուդ մեջ է։ dans l'église. Այնտեղ փնտրիր, Cherche-la au bon endroit. այդտեղ պիտի գտնես։ Et c'est là où tu vas la trouver. Ճշմարիտ ուրախությունը։ Cette joie profonde, vraie. Այնտեղ պիտի լսես։ Et c'est là que tu vas entendre. Արի իմ ետևից։ Viens et suis-moi. Եվ պետք է հնազանդվես գնալ նրա ետևից։ Et c'est à toi et à moi d'être obéissants et de suivre cet appel. Սելներ, ովքեր որ հնազանդվեցին եւ գնում են Հիսուսի ետևից։ Ceux et celles qui ont accepté cet appel et vont à la suite du Seigneur, Ամրացրեք ձեր հավատքը եւ վստահություն առ Աստված։ fortifiez votre confiance et votre foi envers le Seigneur. Ովքեր որ մինչեւ այսօր չլսեցին այդ ձայնը, Et ceux et celles qui n'ont pas peut-être entendu cet appel, cette voix, պետք է աղոթենք։ on va prier. Պետք է աղոթենք իրենց համար։ On va prier pour ces personnes. Եթե դու կարիք ունես այսօր, Et toi, si tu as ce désir, cette soif aujourd'hui, եթե մինչեւ այսօր դու չասեցիր այո Տեր, ուզում եմ հետևել քեզ, si tu as dit, si tu n'as pas dit jusqu'à aujourd'hui, oui Seigneur, je veux te suivre, աշակերտների նման, comme les disciples, նրանք ելան եւ գնացին։ eux, ils se sont levés et ils se sont mis en route. Նրանք եղան Հիսուսի աշակերտը։ Et se sont devenus des disciples du Seigneur Jésus. Նրանք ամբողջովին պատրաստ էին ամեն բան տալու, Et eux, ils étaient prêts à tout donner, որովհետեւ հավատում էին իրենց առաջնորդին, parce qu'ils croyaient en celui qui avait fait cet appel. որովհետեւ հավատում են, որ Քրիստոսն է Տերը, Parce qu'ils ont cru que Jésus-Christ est Seigneur. որովհետեւ գիտեն, որ նա է ճշմարիտ Աստվածը, Ils ont cru que lui seul est le Dieu véritable, ճշմարիտ խաղաղություն բերողը celui qui donne la vraie joie եւ սրտերի մեջ ուրախություն, et la joie dans le cœur. որովհետեւ նա է ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Parce que lui, c'est le chemin, la vérité et la vie. Այսօր սելից, եթե մինչեւ այսօր չարձագանքեցիր նրա կանչին, Et si jusqu'à aujourd'hui, tu n'as pas prêté attention à son appel, ուղղակի կարող ես կանգնել եւ ասել ով Տեր, ես ուզում եմ գալ քո ետևից։ tu peux de ta place te mettre debout et dire au Seigneur, oui Seigneur, je veux entendre ton appel et l'accepter. Կամ ուղղակի ասել թե այո Տեր, ուզում եմ գալ քո ետևից։ Et lui dire, oui Seigneur, je veux te suivre. Այսօր լսեցի քո ձայնդ։ Aujourd'hui, j'ai entendu ta voix Ես ուզում եմ հետևել քեզ։ et je veux te suivre. Հավատարիմ հետևորդ դառնալ։
Fais de moi un disciple fidèle. Օրհնի մեզ Տեր։ C'est bénis-nous, Seigneur. Խոսիր մեզ Տեր։ Parle-nous, Seigneur. Վերափոխիր այսօր մեզ Տեր։ Transforme-nous aujourd'hui. Միգուցե մենք էլ այս ղևի նման սխալմունքների մեջ ենք։ Et peut-être que comme ce Lévi, nous sommes dans des fautes, des erreurs. Այս մարդը արհամարված էր բոլորի կողմից, Cet homme était méprisé de la part des autres, բայց սիրված էր քու կողմից։ mais il était aimé par toi. Դու այս մարդուն սեր տվեցիր։ Et tu as montré ton amour envers cet homme. Դու այս մարդուն կանչ տվեցիր։ Tu as appelé cet homme. Ինչպես մեզ կանչեցիր։ Comme nous, tu nous as appelés. Ինչպես մեզ ես կանչում հիմա։ Et comme maintenant, tu nous appelles. Դու սիրում ես մեզ, մենք գիտենք դա։ Nous savons, Seigneur, que tu nous aimes. Մենք ուզում ենք այդ սիրուն պատասխանել։ Et nous voulons répondre à cet amour. Մենք ուզում ենք որ ասել ով Տեր մենք էլ սիրում ենք քեզ։ Et nous voulons te dire aussi, Seigneur, combien nous t'aimons. Օրհնիր մեզ։ Bénis-nous, Seigneur. Խոսիր մեզ։ Parle-nous. Բժշկիր մեզ։ Guéris-nous. Վերափոխիր մեզ։ Transforme-nous. Մենք քու զավակներդ ենք։ Nous sommes tes enfants. Մենք սխալների մեջ ենք երբեմն։ Et parfois, nous sommes dans des fautes, des erreurs. Ազատի մեր սխալմունքներից։ Délivre-nous de ces erreurs. Հիսուսի անով։ Au nom de Jésus-Christ, nous prions. Ամեն։ Amen.